Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրի հերթական թողարկումն է բարևցուցի։ Արևմտյան Հայաստանի քաղաքացիներու իրավունքներ Արմեն Ակաբրահամյան։ Թուրքիայի Ադրբեջանի բանթուրքիստական պրոյեկտը եւ 100 դեմ իրականացված ցեղասպանության շարունակությունը Թին Սեդյուկլեր։ Վահագն Ախտանագի լուքաճության խորհրդանիշ։ Արևմտյան Հայաստանի հայ ժառանգության ոչնչացումը եւ ադոր հետևանքները Պատրիկ Դունավեդյան։ Արևմտյան Հայաստանի զավակները Հայկ Պատիկյան։ Թաթյան Գերմանացի լրակողն է Նեգաուսաձի Արցախին նկատմամբ ադրբեջանական հանցանքները եւ Արցախայության բռնի դեղահանման մեխանիզմը։ Արցախի մեջ բենզինի բայեստի բայթունը փրկվածները։ Արևմտյան Հայաստանի քաղաքացիներու գարքավիճակին իրավական ժողովրդավարական շրջանակներու մեջ կարևոր է, որ մեր ընտրյալներն ունենան մեր վստահության մանդատը։ Այդ հնարավոր է միայն այն պարագան, եթե մենք բոլորս ըստ Արևմտյան Հայաստանի քաղաքացի։ Ասարմով Արևմտյան Հայաստանի քաղաքացիությունը ճանաչված է ՄԱԿ-ի եւ ՓՆԻԿ ժողովուրդների իրավունքներով մասին հրճակագիրին կողմեն։ Մենք պետք է վերակազմավորում ենք որպես ժողովուրդ, որովհետեւ հակառակ պարագային չեն կարող ապահովել մեր իրավունքները։ Արցախի մեջ դեղ ունեցած դեպքերը բարձուց տվեցին, որ Արևելյան Հայաստանի Հանրապետության իշխանությունները քաղաքական կամք չունեին պաշտպանելու Արցախին ադրբեջանական ագրեսիային։ Առաջին Արցախյան պատերազմի նաձեմ ենք ցուցադրեցինք մեր ուժը եւ այսօր ալ պետք է վերակազմավորվենք պաշտպանելու մեր իրավունքը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը վերաստեղծվեցավ ազատագրված տարածքին մեջ, ոչ երբեք չի եղած եւ չի լալու Ադրբեջանին մաս։ Մենք պարտավոր ենք պահպանել մեր ազգային ինքնությունը եւ մշակութային ճարանկությունը, ինչպես նաեւ միասնականություն եւ պայքարին ոգով դիմակայել բոլոր մարտահրավերները։ Միասին մենք կրանցավորել մեր ապագան եւ վերականգնել մեր պատմական իրավունքները, քանի որ մեր ուժը միասնականությունը կգտնի մեր ձեռքին մեջ։ Հայրու դեմ իրականացված ցեղասպանությունը պետք է դիտարկել որպես համակարգված գործընթաց, որը սկիզբ առավ Օսմանական գարչության մեջ 1974 թվական Համիդյան գնդերու ջարդերով երիտասարդ Ռուգեկուսակցության ձեռքով 1915 թվականին։ Ցեղասպանությունը շարունակված է մինչև 1923 թվականին, իսկ Լոզանի պայմանագրերը վերջնականապես հաստատած է հայրու ոչնչացումը։ Մեր ցեղասպանությունը Օսմանական գարչության մեջ կապել շուրջ 21 միլիոն հայ չհաշված իսլամացած հայերը։ Մեծ սպանություններին ետ միացած էին միայն քանի մը դասնյակ 1000 հայեր, ովքեր հետագային արթարցան հալածանքին եւ փրկություններ ուզո։ Թուրքիայի Ադրբեջանի ներգայացկականության աս պատմական իրողությունների շարունակությունը հիմնված պանթուրքիստական խաղապարախոսության վրա։ 1919-1923 թվականները միջև դեղ ունեցած պատերազմները եւ նույն թուրքո ստեղծումը հայերը մոռացության մատնեցին եւ հայերը մնացին անօգնական միջազգային հարության աչքին մեջ, որը անոնց առաջարկեց միայն կրոնական եւ մարդասիրական փոքր աջակցություն։ Հայկական դիտաբանության մեջ Վահագնը կմամնավորի ուժը, քաջությունը եւ հաղթանակը։ Հաճախանոր սխալմամբ կհամարեն գրագին Աստված, սակայն աս պատկերացումը սխալ է։ Հայոց դիտաբանությունը գրագին Աստված եւ Վահագնի վերակրվող գրակը կկամկայծակ ընդամենը ուժին խորհրդանիշներ են։ Մեր նախնիները ստեղծած են արժեքային համակարգ հիմնված 8 դիցերու վրա, որոնց իդեալները կցկդեին մարդիկ։ Վահագն որպես քաջության եւ հաղթանակին դից ոչ թե երկրպագված, այլ փառաբանված որպես ուժի մամնավորում։ Մարդիկ ասկերպ կանթերցեին իրենց ներսի Վահագնին, միասնաբար ապելով ուժեղ ու հաղթանակած կյանքով։ Հավատարեմ նալով մեր արմատները, մենք նույնպես պետք է փառաբանենք մեր ներսի Վահագնը։ 2015 թվական Գերմանիան ճանաչեցավ իր մեծակցությունը 100 դեմ իրականացված ցեղասպանության գործին մեջ, ինչը կարևորվեցավ ինչպես քաղաքական, այնպես էլ պատմական մակարդակներու վրա։ Գերմանական պետությունը ընդունեց, որ ռազմական ներգայացումը Օսմանական գաստության մեջ կարևոր թերակատարում ունեցավ հայերու կոտորածներու կազմակերպման եւ իրականացման գործին մեջ։ Հասիրողության հիմա վրա դժվար է հասկանալ, թե ինչու դեռ կպահանջվի, որ թուրքական պետությունը բաստոնապես ճանաչնա ցեղասպանությունը, քանի որ ըստ էությանն արդեն ընդունված է իր պատասխանը։ Չնայած ցեղասպանություն բառը դեռ գոյություն չուներ այդ ժամանակ, սակայն Գերմանական պետությունը ընդունեց, որ 100 հազարավոր, նույնիսկ միլիոնավոր հայերու գոդորացնելու պատասխանատուները Օսմանական գաշության ղեկավարներն էին։ Սակայն ցեղասպանությունը միայն մարդոտ ֆիզիկական ոչնչացումը չէ, այն կընդգրկե նաև անոնց մշակութային ժառանգության վերացումը։ Հոդվածի շարունակությունը կնարկարծվեց Միաթիվին Գայքը։ Հայկ Պատիկյան Սան Ֆրանցիսկոյի մեջ մրցրչակ վայելող քանդակագործ գործերի ոչի մեջ բազմազան անկեղծած արվեստի շարքը հայտնի գործեր, որոնք զարդարեն աս քաղաքի եւ առհասարակ Միացյալ Նահանգներու բազմաթիվ թանգարաններ, սպոսայգիներ եւ շենքեր։ Պատիկյան ծնած է Արևմտյան Հայաստանի Վան քաղաքին, մեջ այն տարիներու Օսմանյան գաշության մասն էր։ Լուսանկարչության ձևավորման սկզբնական տարիներու նանոր հետաքրքրասեր հայրը սկսած է զբաղվել լատորով։ Սակայն թուրքական իշխանություններու կողմը մեղադրվելով հոգուտ Ռուսաստանի լրտեսության մեջ դիպված էր եղած հեռանալ Միացյալ Նահանգներ։
Շատ չանցած Փադիգյան նույնպես մեկնած է հոն եւ հոլ Ֆրեզնոյին մեջ բարգավաճող ագարակին մեջ տարիներ անցկացնել են ետ տեղափոխված է Սանֆրանցիսկո սկսելով զբաղվել քանդակագործությամբ։ Միացյալ Նահանգներում մեջ տաղանդաշատ քանդակագործին անուն վաստակելով Սանֆրանցիսկոյի ՄՍՀԴ-ին ետ ուղևորված է Փարիզ կատալոգործելու իր արվեստը։ Հանրով բազմաոչ քանդակները կպատկերեն Աբրահամ Լինքոլնին, քանդակնաշում կզարթարե Սան Ֆրանցիսկոյն քաղաքապետանի շենքը։ ԱՄՆ-ի գեներալ Ջոն Ջեֆրեշինգին, որ գլխավորությամբ առաջնամաշխարհային պատերազմի տարիները ամերիկյան զինուժը մուտք էր գործած Եվրոպա։ Ինչպես նաև շախմատ դասական ու առասպելական կերպաներում, Վատիկանը այլ կերտած է շենքի ու ճակատները զարդարող դեկորատիվ քանդակներ, օրինակ Սան Ֆրանցիսկոյի Մետրոպոլիտան Լայֆ Բիլդինգ ԱՄՆ-ի գլուխ շենքին համար։ Իրավունքի եւ արդարության Գեդոն Թաթոյի հիմնադրամի մեջ Արման Թաթոյին հրընկալած է Գերմանացի շարքում առաջատար լրագրողներում։ Աներկայացած է Արցախի նկատմամբ ադրբեջանական հանցանքները եւ Արցախայության բռնի տեղահանման ադրբեջանական մեխանիզմը։ Սյունիքի մարզի Կաբան համայնքի ներքին հանդգյուղին օրինակով ներկայացված է նաեւ Հայաստանի սահմանային բնակավայրերում մեջ ադրբեջանական հանցանքներու ապացույցները, Հայաստանի նկատմամբ ադրբեջանի ռասիզմի եւ ճշնամանքին, հայկական ինքնության ոչնչացման պեդագոգական քաղաքականությանը։ Արման Թաթոյի անփաստերով է ներկայացած Շիգայող արքելոցին հազարավոր ծառերու հատման ապացույցները, կառուցվող տասնյակ կիլոմետր ռազմական ճանապարհները, որոնք բնապահպանական աղետալի վնասներ կպատճառեն Հայաստանը։ Արման Թաթոյան հադու կարևոր ազդե թե հայաստանյան թե միջազգային լրակողներու հետ համագործակցությունը ասներուժն ավելի լիարժեք օգտագործելու անժեշտություն ադրբեջանական խախտումներ աշխարհին իրազեկելու նոհերը գանխելու համար հատկապես COP29-ին առաջ։ Արման Թաթոյան պատասխանած է լրակողները հետաքրքրող հարցերը, որոնք վերաբերած են Հայաստանի սահմանային հարցերուն, Արցախյան վերջին պատերազմի եւ ադրբեջանական հանցանքներուն։ Արցախի մեջ բենզինի բայեստին Բաթունի հետևանքով ամեն օր արվածքաբանության ազգային կենտրոնի մեջ կհանդիպեն փրկվածներ, ովքեր եկատե վերականգնողական փուժման կարիք ունին։ 2019 Մարտուկյան Խլաս Բայթունին հետևանքով 300-ին ավելի մարդիկ վիրավորված են, շատերը վերջույթներն այրված են։ Արվածքաբանականի մեջ սկսած են պլաստիկ վիրահատությունները, սակայն վերքերու սպիացումը կխանգարի մամնի ֆունկցիոնալության վերականգնելուն։ Առողջապահության նախարարության տվյալով Հայաստանյան բժշկական հաստատություններում 243 հոգի բուժօգնություն է ստացած, 5-ը երեխաներ են։ 20 հոգու բաժնումը կազմակերպված է Թուրքիա, Նահանգներ, Ֆրանսիա, Իտալիա։ Բայթունին փրկվածները կպատմեն Հայկազովին, Զորամասին, Վարելիքին, Բայեստին, Վայրի մեջ թեպետ կփորձեն հերթ պահել, թույլ չտան ծնողները մոտնալ հորերը, բայց միևնույնն է, հսկող կարգավորող չգար։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։